Օրվա երկրորդ կեսն է ու հասավ իմ Թեմուի պատվերները, բացեմ տեսնեմ ես անգամ ինձ ինչ անակնկալներ են սպասվում, չխչխկում է, ես պատվիրել եմ այդպիսի բան, զանգակներ են, ցույց կտամ պարտադիր, կկիսվեմ տպավորություններովս, իմիջայլոց ճիշտ ժամանակին էլ հասավ, որովհետև պատվերներ ունեմ արջուկների ու այս կոմբինիզոնների վրա պիտի գեղեցիկ կոճակներ դնեմ, էդ էի մտածում կգա, արդյոք կհասնի, թե ոնց կլինի, հիմա շտատիվս կհարմարացնեմ ու միասին կբացենք։ Այսպեսի ծանրոց է, ոչ մեծա, ոչ փոքր է, հիմա ամենասիրելի պահն է, չէ, մկրատ ոչ էլ բերեցի, այսպես շատիկ, սա իմ համար եմ պատվիրել, հետո կբացեմ, միասին կնայեմ, երկու տոկրակի մեջ եմ ոնցորդել, միջայլոց Թեմուի առաքիչը փոխվել էր, այս թեքսա ոնց որ ինչ նոր ընկերություն է, ես չգիտեի երկար ժամանակ էր ինչ պատվեր չէի արել Թեմուից ու Դավիթս դարձավ ոնց որ պատճառ պատվեր արեցի ու ինչ լավ է, ես իրան էի սպասում, նայեք, ես իրան էի սպասում, այս որակը, երեխեք ոչ մի տեղից չեմ կարողանում ես գտնեմ, ինքն որ սենց վազդուշնի ոնց անում ես, ինքը իրա ֆորման պահում է, հենց սրանք եմ օգտագործում խաղալիքների մեջ, սա բամբուկ տեսակն է, շատ լավն է, ինքը 500 գրամ է, սա թափեցի 500 գրամ է, ուր էր, հա հեսա 500 գրամ ցույց է տալիս էստեղ, շատ մանր դուք չեք տեսնի, մի խոսքով ում հետաքրքիր է, նշեք, արտիկուլները կա, սենյակ ուզում եմ հասկանամ, որտեղ ինչ թափեցի ու շարունակենք, ահա, գտամ նորից, այսպիսի ճղճղկաններ են պատվիրել, երեխեք ջան, քանի հատ ամեջը 2, 4, 6, 8, 10 հատ, քանի որ իմ խաղալիքների հետ շատ նաև գալիս են պատվերներ են ճղճղկան խաղալիքների, որ միայն գլուխն է, այսպես բռնակով բռնում ես փայտի, որոշեցի, որ պատվիրեմ ու ունենամ նաև այդ ճղճղկաններից, չափը լավն է, որը որ վերցրել եմ ինքնա, գոհ եմ իրենից, որովհետև բավականին մաչելի են վերցրել, կարծեմ գինը մոտավոր 4-ից 500 դրամի սահմաններում է, լուսավորությունը եթե շատ անգնում, երեխեք ջան կներեք, հարմար ուրիշ տեղ չունեմ, մի խոսքով 10-ից 10 այս պատվերս, թելեր եմ պատվիրել ու քանի որ ես յառնարդ ջինսի թելերը շատ թանկ եմ վերցնում, ինչի համար էլ և ապրանքն է բնականաբար թանկ լինում, որպեսզի ես մեջը չտուժեմ, 2, 4, 6 թելին տվել եմ Եթե կհիշեմ 1400-ից 1500 դրամի սահմաններում այդ գիններ, հիմա ուզում եմ որակը տեսնեմ, տեսքը բավականին լավն է, այսպիսին է ինքը, այսօր էլի թել եմ վերցրել, ուզում եմ հասկանամ որակը, այստեղ կիսատ աշխատանք ունեմ, հիմա մի րոպե, սա այն թելն է, որը ես վերցնում եմ խանութից, ուզում եմ հիմա հաստությունը հասկանամ, ինքը քատոն է, ինչքան է, 3,5 մետր, 50 գրամ, 50 գրամը հիմա ես ուզում եմ համեմատեմ այս թելերը իրար հետ, յառնարդ ջինսից մի փոքր, շատ փոքր բարակ, այս թելից, որը ես վերցնում եմ բլոկը 6000 դրամ է, բլոկի մեջ 10 հատ է, բայց ինձ զեղչում են 5000 դրամ, որովհետև ես մշտապես բլոկներով վերցնում եմ արդեն, մի խոսքով 10 հատը ես վերցնում եմ 5000 դրամով, երեխեք ջան, 50 գրամանոց թելերն է, սա ես վերցրել եմ 6 հատը, մի խոսքով 1300-1400 դրամի կարգի, տարբերությունը բնականաբար շատ է լինում, բավականին լավ թել է, այն որ սպասելիքներս արդարացված են, ես թելերի հանդեպ մի քիչ կմահաճ եմ, որովհետև ամեն դեպքում երեխաների համար է, պետք է լավը լինի, հիմա ուզում եմ, չէ, լավն է, բոլորը մի նման են, այս երանգից չունեի, այս երանգից շատ սիրուն արջուկներ են լինում, ում հետաքրքիր է, սա որ երրորդ երանգն է, բաց կապուչինո է երեխեք, շատ բաց կապուչինո, ես կապուչինոյի երանգները միշտ վերցնում եմ,
մի խոսքով շահած ենք դուրս գալիս։ Կշարունակեմ ու պատվերները թելերի կոնկրետ թելերի առումով շարունակական է լինելու։ Սա էլ 10-ից 10 եմ գնահատում, պատկերացրեք այս ամբողջ պատվերի մեջ մենակ այս թելերին էր, որ սպասում էի, օй չէ, խնդրում եմ։ Երկրորդ անգամա, որ ես այս Աստված իմ այս ինչ անը։ Երկրորդ անգամա, որ ես այս փայտիկները պատվիրում եմ, առաջին անգամը Վալբերիզից եմ պատվիրել, 45 սանտի լայնությամբ եմ պատվիրել, եկավ այս չափը, հիմա կբացեմ ձեզ ցույց կտամ, որ հասկանաք ինչի մասնա խոսքը, չնայած այս ժամ եմ վերցրել, այնպես չի որ մեջը շատ ուզում եմ, բայց Աստված այս թեմուն այս չափերի խնդիրը երբ պիտի լուծի, մի հատ նայեք, իմ երկու մատնա մեջը տեղավորվում, ասենք այս ինչքան Կարծում եմ, որ երեխային, որ պիտի բռնի չխչխկանով խաղա, մոտավորապես պիտի լինի 7-ից 8 ամսական, նու գոնե 6, որ ինքը հասկանա դրա այդ ռեֆլեքսը ոնց է, հա կատարվում։ Ինչքան ասենք պիտի լինի իր մատը, որ սրա մեջ տեղավորվի, ձեռքը, նու հետի ձեռքով եմ բռնում, եթե ինչ։ Ես ապատվիրել եմ 55 սանտի այսպիսի լայնությամբ, ես չգիտեմ սա ինչ է եկել, այսպիսի ողա, ինչ կարելի անել սրանցով, չգիտեմ։ 2-4 լավա շատ չի գոնե 5 հատա, մի խոսքով սա 10-ից 0 եմ գնահատում երեխեք ջան, մի բանը լավն է եկել, հիմա սա ես ինչի մեջ օգտագործեմ ինձ ասեք, նորից պիտի ես փայտիկներից պատվիրեմ, նորից Վալբերիզից արդեն երևի պիտի պատվիրեմ, չգիտեմ, կպահենք տեսնեմ ինչի մեջ կարելի է սա օգտագործել, ամեն դեպքում ափսոս էր, ու ես հիմա ուզում եմ չափը տեսնել, նայ 50 Չափը ճիշտ է գրված, բայց ոչ այդ չափը չի։ Ինչևէ 10-ից 0, նույնիսկ մեկ չեմ նշանակի սա վատ էր։ 10-ից 10, սրան էի ես սպասում, երեխեք արջուկներով կոճակներն են, էլի բավական մաչելի, երևի 300 դրամ, 400 դրամ եմ պատվիրել, քանի հատներ, 50 հատ պիտի լիներ, եթե չեմ սխալվում, հիմա կգտնեմ, որ հաստատ ասեմ։ Հա, 50 հատա, 50 հատա, հիմա ձեզ բացեմ ցույց տամ, չափը այն չափն է, ինչ որ ես ուզում էի, շատ լավն է։ Իսկական, որ խաղալիքների այդ կոմբինիզոնների վրա դնեմ, ոչ շատ մեծ լինի, ոչ շատ փոքր, մի նման արջուկներ են, իրենք, սպասեք, միտեղ ընկավ, Դավիթ կհիշես, որ գտնենք, այսպիսին են իրենք, շատ սիրուն են։ Երբ որ աշխատում ես ձեռագործության վրա, ամեն ինչը, ամեն դետալը կարևոր է, ամեն մանրունք յուրահատուկ գեղեցկություն են հաղորդում ու սրանք այո, այդ կոճակները սովորական կլոր կոճակներ էի դնում, իհարկե հագուստին համահունչ երանգով, բայց սրանք պետք են։ Այս անգամ մոռացել եմ լոգոները պատվիրեմ, երեխեք ջան, մի անգամ էլի պատվիրել եմ ու շատ լավներ եկե, երկրորդ անգամ էլի կպատվիրեմ։ Այստեղ շապիկն է Դավիթի, որը հանդեսի ժամանակ պիտի հագնեն, լավ է երանգը ճիշտ է եկել, հուսով եմ, շատ հուսով եմ, որ չափն էլ է ճիշտ եկել ու խնդիր չենք ունենա մենք ինչ-որ փոխելու հետ։ Լավ է, փառք Աստծուն։ Պատկերացրեք մատերիալն էլ լավ է, ինքը ռեզինկա է, երեխեք, փափուկ մատերիալ է, ես գիտեի կապրոն է հիմնականում գալիս, դրա համար մի քիչ կասկածում էի, նայեք։ Այսպիսի շապիկ է, շատ գեղեցիկ, ինքը միատնի գույնի է, փիրուզան միատնի սենց ինչ-որ բան է, ինչքան եմ վերցրել, շապիկը վերցրել եմ 3600 քանի դրամ մոտավոր, ճեժան չէր, ինքը բայց լավն է շապիկը, արժեր այդքան գումար, մի հատ շապիկ Դավիթին վերցրեցի, ես էլ առիթից օգտվեցի, մի հատ էլ ինձ վերցրեցի, հիմա նայեմ, ես XL-ն եմ վերցրել ինձ, որպեսզի oversize տարբերակով գա, քիչ չլինի լասինաների հետ հագնելու համար, երեխեք ջան պատկերացրեք, որ ես էս էլ եմ հավանում, շատ սիրուն մոդել է, այ այսպիսի շապիկ է, շատ մեծ չի, չեմ կարծում, որ երևի ինքը փոքր մոդելներ է հագցնում, որովհետև սա, եթե XL-ն է, չգիտեմ, XL-ը օրինակ իմ համար պիտի որ լավ մեծ լիներ, այս շապիկի համար, բավականին ակուրատնի աշխատանք է, նայեք,
կար այս երանգը, մոխրագույնը, սևը եւ սպիտակը, ես վերցրեցի մոխրագույնը, հետո ցույց կտամ հագածան պայման։ Սպորտային շալվարների հետ էլ կլինի սիրուն, ջինսերի հետ էլ կլինի սիրուն, մի հատ վերցրեցի, որպեսզի փորձարկեմ, այսպես ասեմ, հետո աղջիկների համար կվերցնեմ, մի խոսքով 10-ից 10, 10-ից 10, բոլորը 10-ից 10 են, բացի այս սրանից միշտ պետք է իմ պատվերի մեջ լինի մի բան, որից ես կհիասթափվեմ, չգիտեմ, այս հիմնականում այս չափերի խնդիրն է, եթե այս չափերի խնդիրն էլ վերացնեն, մի քիչ էլ որակի վրա աշխատեն, այսպես կլինի։ Պատվերս համարում եմ 10-ից երևի 9.5, 10-ից 9.5, լավ է, սրան մեկ միավոր չեմ հանում, կես միավոր հանեմ, որովհետև իրոք երկրորդ անգամ արդեն երբեք այս սիրունը պատվիրում եմ, բավականին շատ աշխատանքներ եմ արել սրանով, այն որ խաղալիքը նույնիսկ մեքենայի մեջ լվանալուց հետո ինքը ջորանում է, նույն դիրքն է, նույն դիրքը։ Ինձ ասում են ինչի՞ չես բաների հետ աշխատում, հա, ավելի էժան տարբերակներ ինչի՞ չես վերցնում, խաղալիքների մեջ էլ քեզ շատ կմնա աշխատանքի մեջ, հաստատ պատկերացրեք, եթե պետք չի որ անեք, որովհետև եթե ձեր թելը լինի վատ որակի, ձեր սինցիկուխը լինի վատ որակի, մի խոսքով ու դուք վաճառեք 1-2 անգամ է ձեզանից պատվեր հաստատ չեն անի, չբացես Դավիթ ջան, ու չգիտեմ, հետո եթե ես աշխատանք եմ անում, եթե ես գումար եմ վերցնում այդ աշխատանքի դիմաց, պետք է հաշվի առնենք, որ միգուցե այդ գումար տվողն էլ մենք էլ ենք, չէ, ինչ որ օրինակ ես հիմա պատվեր եմ անում, ուզում եմ, որ իմ պատվերը իմ գումարին համապատասխան գա, լավը լինի։ Նույնն են մարդիկ։ Երկար ժամանակ թեմուից առևտուր չէի անում, զուտ այդ չափերի խնդիրների համար, որակը լավը չէր լինում եւ այլն, բայց ոնց որ հիմա ինչ որ բաներ ա փոխվել, ինչ որ սկսել եմ որակի վրա աշխատել, թել առաջին անգամ է երեխեք պատվիրում, պատկերացրեք, որ ես եւ զարմացած եմ եւ հիացած եմ։ Մեծ խաղալիքների համար չեմ ափսոսի, նույնիսկ 2 թել կվերցնեմ, կմիացնեմ իրար, լավ ձիգ մատերիալ է ինքը։ Մի խոսքով, այս էլ մեր պատվերի մասին բաժանորդագրվում եք ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նոր տեսանյութերը բաց չթողնեք, մինչ նոր տեսանյութեր գնամ աշխատանքս ավարտեմ, այնքան գործ ունեմ անելու, գլուխս արդեն այդ ծանրաբեռնվածությունից ցավում է, ավելի շատ ծանրաբեռնվածությունից չէ, ինչքան որ այդ պարտավորված լինելու բանից է, այդ որ կոմֆորտ զոնայից դուրս ես գալիս, ես շաբաթ պիտի առաքում անեմ ու մի քանի խաղալիք է, որը ես պետք է եւ հասցնեմ հագուստ, գլխարկ, մեկը դեռ չեմ էլ ավարտել, ու պլյուս անունները, որը իմ համար տանջանք է, երեխեք ջան, հələ որ այո, ես չեմ հասել այն մակարդակին, որ հանգիստ անունները գրեմ, բայց դե այդ մոդելներն են հիմնականում, որ ամենաշատ պահանջվածներն են, այդ արդյունքներն են կոմբինեզոններով, որ այստեղ են արդեն հասցրել ենքան են պատվիրում, մեկ տեսմես պատվեր չկա, մեկ էլ հունիսի 1-ն է առջևում ու պատվերները, որ գնում են ու ես մենակ։ Մի խոսքով շատ խոսեցինք, բոլորիդ լավ օր, մինչ նոր տեսանյութեր։